Բարև ձեզ, Արմենյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում հայապատում հաղորդաշարն է։ Խոսելու ենք Արցախյան պատերազմի ազատամարտիկ, ազատագրական բանակի հիմնադիր, հայրենիքի մեծ նվիրյալ Լեոնիդ Ազգալդյանի մասին։ Մեր հյուրն է Ազգալդյանի մարտական ընկեր, պահեստազորի գնդապետ Վալոդիա Ավետիսյանը։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Վերջերս նշեցինք Ազգալդյանի 75-ամյակը, քաչ հայտնի է նրա մեծ գործը հայրենիքի համար արված։ Եվ այսօր կցանկանամ խոսենք Ազգալդյան մարդ տեսակի մասին և նրա ֆենոմենի մասին։ Սկսենք նրանից, թե որտեղ հանդիպեցիք Ազգալդյանին և ինչպես ներգրավեցիք ազատագրական բանակի շարքեր։ Երբ որ Արցախյան շարժումը սկսվեց, Էջմիածնի տղաներով ակտիվ մասնակցում ենք միտինգներին, ցույցերին։ Այդպես արդեն մտահոգ ենք այդ խնդրի հետ կապված։ Մի ընկեր ունեի, որը Աշոտ Նավասարդյանի բարեկամն էր։ Հետո մտածում ենք, որ ջոկատ գնանք, որտեղ ոնց մասնակցենք, կազմակերպենք, ասենք, որպեսզի պաշտպանության հետ կապված խնդիրներ լինի, պաշտպանենք մեր երկիրը։ Հետո ասաց, որ Լեոնիդ Ազգալդյան կա, անկախության բանակ են հիմնել, շատ դրական արտահայտվեց, ասեց, ժողովա լինելու շուտով հանդիպենք։ Տղաներով մի 25 հոգով Էջմիածնի գնացինք գրողների միությունում հանդիպման։ Լսեցինք գաղափարները, մոտեցումները, այդտեղ ասենք իրոք, ասենք իր մոտեցումները մարդկային տեսակ որպես և հայրենասիրական մոտեցումները, այդ մանավանդ այդ ժամանակում արդեն կային շարժում կար, ֆիդայիններ կային, ասենց ջոկատներ կային, մոտեցումներին շատ դուր եկավ այդ կարգու կանոնը, որը որ շատ խիստ դրեց, ասաց, ովքեր մտնում են մեր բանակ, պետք է չխմեն, պետք է չծխեն, հա, մենք մեր երկրի համար պետք է ծառայենք, մեր պետության համար ուժեղացնենք, վաղը մի սորը խնդիրը լինելու Ադրբեջանի հետ, պետք է պատրաստվենք պատերազմի, կարճ ասած, և ոչ մեկ իրավունք չունի որևիցե մի հայի նեղացնի, որտեղ նման բաներ կային։ Հա, մենք կարող տղա ենք, մենք չգիտեմ ինչ ենք, էսի պետք է տանենք, էսի պետք է վերցնենք։ Դուրս եկավ այդ տղաներով մի 20-30 տղա հավաքվեցինք Էջմիածնում, հրամանատար նշանակեցին և մեկնեցինք բյուրական, այնտեղ պարապելու հյուրանոց կար, ասենք այդ ժամանակ արդեն ոչ մեկ չէր մնում, այնտեղ պատրաստվեցինք մեկ ամիս։ Այդ ժամանակ արդեն Լեոնիդը գալիս մեր մոտ գնում էր, հանդիպումներ, բացատրում, խոսում, ընդհանուր գաղափարների շուրջ, ոնց ենք տեսնում, ոնց ենք պատրաստում, այդ ձև ընդգրվեցի ազատագրական այն ժամանակ անկախության բանակի ջոկատում, ասենք ասենք։ Պարոն Ավետիսյան, ովքեր կային ջոկատում Հայաստանից, ներառյալ Արցախը, Սփյուռքից, ում կնշեք։ Ուրեմն 91 թվականից արդեն որ ջոկատը կայացած էր, անկախության բանակը կայացած էր, մենք գտնվում ենք Վարդենիսում, մեզ մոտ եկավ Ֆրանսիայից Հովսեփ Հովսեփյանը, իր միջոցով հետո ծանոթացանք Սարգիս Ասպանյանի հետ, հետո արդեն Արցախ մեկնելուց 6-7 Սփյուռքը հայեր ունեինք արդեն մեր հետ, որոնք որ նույնպես համակրել էին Լեոնիդի մոտեցումները, գաղափարախոսությունը, հանուն հայրենիքի, ամեն ինչ հայրենիքի համար, հայրենիքի փրկության համար, Արմենակ Աբրամյանը, Կարոն կար, ցավոք սրտի ազգանունը չեմ հիշում, Ժոզեֆը կար, Վիգենը կար, որը որ բոլորը Սփյուռքը հայեր են, Սփյուռք ասելով այսինքն Եվրոպայից, Ռուսաստանից էլ կային տղաներ, ու ուտենց կազմավորվեց 92 թվականին, եթե չեմ սխալվում, անկախության բանակը վերանվանվեց ազատագրական բանակին, որը որ արդեն այդ բոլոր տղաները մեր հետ մասնակցում էին Արցախյան արդեն պատերազմին կոնկրետ, Մարտակերտի շրջանի ազատագրմանը ազերիներից, պաշտպանությանը, որտեղ ինչ խնդիր եղել է, ասենք հրամանատարի գլխավորությամբ ինչ խնդիր դրել են, մենք զինվորի կարգավիճակում ենք եղել ընդհանրապես, չենք ասել տարիքը նշանակություն չի ունեցել, ով ինչ տարիքի է եղել, խնդիրը պահանջվել է այսպես ենք արել, պետք է չգնանք տուն, ամիսներով պետք է մնանք, ուրեմն ամիսներով մնացել ենք։ Զինվորի կարգավիճակով ծառայել ենք, նաև նշանակություն է ունել իր Լեոնիդի տեսակ լինելը, որ հրամանատարն ով էր մեր, այո, նա կարողանում էր այնպես անել, որ
մարդիկ իրոք նվիրված ծառային հայրենիքին իր օրինակով, որը որ շատ ես քիչ եմ հանդիպել, ճիշտն ասած, երևի չեմ էլ հանդիպել նման մարդու, որ իր ամբողջ գաղափարը, նվիրվածությունը նվիրված էր հայրենիքին, հայ ժողովրդին, մեր պետությանը, ասենք, անձնական ոչինչ չկար։ Ոն հենց դրա մասին էի ուզում հարցս ուղղել, ինչպիսի հրամանատար էր Լեոնիդը, ինչպես էր վերաբերվում ջոկատի տղաներին և նրա մարդ տեսակի մասին էլ, ավելի մանրամասնեք։ Ուրեմն, գիտեք ինչ կա, ամենակարևորը, որ արդար էր, ամեն ինչի նկատմամբ շատ խստապահանջ և մարդկային, հետևողական, ամեն ինչի նկատմամբ, ասենք կտրուկ ինչ-որ բաներ չէր, որոշումներ չէր կայացնում։ Բնական է, մեզ չէր ասում, բայց ինքը ես զգում էի, որ ասենք ինչ-որ հարցի շուրջ, ինչ-որ մի խնդիր կա տղաների հետ կապված, կամ ինչ-որ մի տղաներից մեկը անշնորհքություն արե, կտրուկ որոշումներ չէր կայացնում։ Պարտադիր, երևի ինքը իր մեջ էլի, մտածում էր ոնց պետք է անի, շատ սրտացավ էր տղաների նկատմամբ, ասենք, չէր ուզում երբևիցե մի զինվոր մարդիկ կորցներ, գիշեր սերեք պարապում էինք, չարչարում էր, մի մասը դժգոհում էին, մի մասը չէին դիմանում, իրոք ջոկատից գնում էր և գաղափարը մոտեցումը շատ էր կրկնում էլի, պետք է զորավարժություններին չարչարվենք, որպեսզի զոհեր չտան, որտեղ մեր համար ամենագլխավորը զոհ չտանն է, նաև հաղթանակի հասնելով, կա մի ասացված չէ, հանուն հայրենիքի պատրաստ են մեռնելու, դա չէր ընդունում, ասենք դա ճիշտ չի, ասենք որ մեռնենք էլ ես մոտեցումը, պետք է ամեն ինչ անենք, հաղթենք և չմեռնենք, ու հետ որպես հրամանատար իր տեսակը, իր օրինակով, այսինքն ինքը միայն չէր խոսում, իր խոսքն ու գործը համահունչ էին իրար, որը որ մենք շատ ենք հարգում, շատ ենք, ոնց ասեմ, մեր հրամանատարը իր մոտեցումները, որտեղ նման մարդիկ քիչ կան Հայաստանում, նաև կարելի ասել իրոք չկան, այդ տիպի մարդ ես չեմ հանդիպել մինչև այսօր։ Պարոն Ավետիսյան, ինչ մարտական գործողությունների միասին մասնակցեցիք, որն էր կարևորը, ինչ հաջողությունների հասակ, մի փոքր ներկայացրեք։ Ուրեմն, իր եղել են գործողություններ, որ անձամբ ես ներկայ եմ եղել, գյուղեր կային ազերիների, որը որ մեր Մարտակերտի շրջանի տարածքում էին գտնվում, այդ գյուղերը պետք է ազատագրվեր Արկածի Տեր Թադեոսյանը այդ ժամանակ ընդհանուր Արցախում գործողությունների կազմակերպող շտաբի ղեկավարն էր, խնդիր դրեց մեր առջև, ասաց այս գյուղերը պետք է ազատագրվի, այս 6-7 գյուղը պետք է ազատագրվի, կարող եք այդ խնդիրը կատարել, նաև այդ գործողությանը պետք է մասնակցել ջոկատներից Ղուլյան Աշոտը, Ասկորկը, ասաց խնդիր չկա, մեկ շաբաթ, ուրեմն հետախուզությամբ ենք զբաղվել, տեղն ենք ուսումնասիրել, տարածքները, գործողությունը, դե ասենք քանակով այդքան շատ չէինք, մանավանդ որ տղաներ կային կեսը պատրաստ չէին, որտեղ մի քանի մասի էր բաժանված մեր զորքը, սենց ասենք, մի մասը պարապում էին, զբաղվում էին, դեռ հլա պատրաստ չէին մարդ ընչելու, մի 80 հոգով, սենց կարելի ասել, ուրեմն մի զորակ ազատագրեցինք, մի զորակ, որը որ մի 5-6 գյուղ էր, 8 կիլոմետր երկարությամբ, եթե չեմ սխալվում, մտենց տղաները ասում են 8 կիլոմետր այս զորակի երկարությունը, ու առանց մանրակրկիտ ուսումնասիրելուց հետո, ու Լիանիդը շատ շեշտը դրել էր, որ վիրավոր զոհեր պետք չտանք, պետք 100%-ով այս գործողությունը անենք, եւ առանց զոհերի, առանց վիրավորների, ու այդ մտահոգությունը մենք տեսնում ենք, որ այդ ամեն գործողությունից առաջ շատ մտահոգված, որ Աստվաշյանի հանգած որևիցե մեկին մի բան լինի, էլի, ու փառք Աստծո, ասենք իր ժամանակ բոլոր գործողությունները կատարել ենք, պատկերացրեք առանց վիրավորների, առանց զոհերի, Մարաղայի դեպքը կպատմեի, որը որ ասենք համահունչը ցեղասպանության իրոք, որտեղ ազերիները գյուղի կեսը վերցրել էին ռուսների օգնության, իհարկե գյուղի կեսը վերցրել էին, բոլոր ծերերին սպանել էին, այն ամենավատ ձևով, էլի խոշտանգել էին մարմինները, ու մեզ կանչեցին օգնության Մարտակերտի շտաբից, Լիանիդի գլխավորությամբ գնացել ենք այդ գյուղը, 2 օր թեժ մարտերի ընթացքում ազատագրեցինք Լեննավանը, Կարմիրևանը, վիրավորվեց Լիանիդը, 3 վիրավոր տվեցինք թեթև,
ու բարեհաջող առանց զոհերի ասենք ազատագրեցինք այդ երկու գյուղը, որը որ ասենք մեջ տպավորվել է հենց այդ թեժ մարտը այդ երկորվա ու ասենք այդ վիճակը գյուղի, որ ժողովրդին այս ազրիները իրոք խոշտանգել ու մորթել էին կոպիտ ասած էլի սենց։ Պարոն Ավետիսյան, ինչ հետաքրքիր պատմություն կպատմեք Ազգալդյանի հետ կապված, ընդհանուր գործողությունների հետ կապված։ Դե ընդհանուր ասենք հետաքրքիր պատմություններ եղել են, ունենք տղաներ կատակչի, ունեն ասենք հետաքրքիր անեկդոտներ ասել, խոսալ, ասենց մի քիչ էլ ցենզուրայից կարելի ասես դուրս, բայց մի հետաքրքիր դեպք պատահեց, մի օր գնում ենք հետախուզության դեպի Ստիսու Արտենիսից, միտեղ կանգնեցինք ջուր խմելու, ուրեմն այդ ջրի թրջումներից մի չայ կա, ասենց թրջում էր մեր գլխի վերև ու ասենց աղմկում, տղեկին ասես տղեկ մեզ էլի, ասինքն ասես տղեկ պատրաստվեք, ես հենց ես նշան չէր, ասես ես թրջունը ինչ որ բան ա մեզ զգուշացնամ, դեպքից հետո մի ժամ հետո ուրեմն ուղաթիռներով մեզ շրջապատեցին ազրիների կողմից, ռուս զինվորները նաև իր երկու ուղաթիռով, երեք ժամ մարտի ենք ասենք բռնկվել, տվել ենք մեկ զոհ, մեկ վիրավոր, շրջապատել էին մեզ, երեք ժամ մարտի մեջ ենք եղել, այտենց կարելի ասել, որ այդ վիճակից իրոք հնարավոր չէր, որ դուրս գայինք ոչ մեկս, այտենց չի լինում էլ երկու ուղաթիռով հատուկ ստորաբաժանում շրջապատեցին մեզի, լիանդի գլխավորությամբ կարողացանք մի կերպ քիչ կորուստներով դուրս գալու, ասենք այդ թրջունի պահն էր հետաքրքիր, որ ասենք, որ ասեց պատրաստվեք, ինչ որ բանի ա սպասում, հետո որ հնարկում ենք, ասենք ես մարդը որտեղից գիտերել, ես թրջունի ինչ որ մեզի ազդանշան ա տալիս, ասենք կան դեպքեր, տենց ասենք չեմ կարող տենց կոնկրետ հիշել, դա ասենք որպես այդ ժամանակահատվածում էլ, որ կորուստ ունեցանք, մեկ վիրավոր, մեկ զոհ, ասենք միշտ հիշում ենք էլ այդ պահը։ Եվ հենց այդ զոհերի մասին էի ուզում հարցնել, ինչպես էր Ազգալդյանը վերաբերվում կորուստներին։ Ուրեմն շատ դժվար էր տանամ, իրոք կարողա, գիտեք ոնց էր, այսինքն չէր ուզում ինքը բնական է կորուստ ունենալ, ինքը չէր վախենում իր կյանքից ընդհանրապես ասենք, իր համար մահը երկրորդ կյանք էր, բայց ամեն ինչ անում էր, որպեսզի չունենայինք դա, որտեղ մի խոսք ուներ, միշտ ասում էր, պետք է ամեն ինչ անենք, էշնահատակ չլինենք, էլի, այն երբ որ ճար չկա, ճար չկա, բնական է, պատերազմը զոհերել են լինում, բայց աշխատենք քիչ քանակով կամ ընդհանրապես չլինի, շատ ծանր էր տանում, մանավանդ մեր Վլադիմիր Բալայանի զոհվելուց հետո, իրոք կարելի ասել մեկ շաբաթ հետը խոսել չէր լինում, բայց դե քանի որ ասենք պատերազմական վիճակ էր, բնական է ասենք բոլոր գործողությունների վերաբերյալ քննարկում ենք, խնդիրներ էր դնում մեզ ինչ պետք է անենք, ոչ պետք է անենք, բայց ասում ենք շատ ծանրատանում կորուստները, էլի դե ասենք ես որպես մարդ իմ համար գերագույն մարդ էր, հայ մարդ էր, լիանիդը, որ սրտացավ իր ազգի նկատմամբ, իր զինվորի նկատմամբ, չգիտեմ, շատ ուրիշ ձևեր տանում։ Ինչ եք կարծում այսօր Լեոնիդ մարդ տեսակը, Լեոնիդի կատարած աշխատանքը հայրենիքի համար գնահատվում է ըստ արժանվույն։ Ժողովրդի կողմից գնահատվում է, ովքեր լսել են, ովքեր գիտեն, միանշանակ հարգում են, որտեղ եղել է տեղեր, հանդիպել ենք մարդկանց հետ, ասենք սեղանի շուրջ, որ իմանում են, լսում են Լիանիդի մասին, ուղղակի պաշտում են, իրոք պաշտում են, էլի իր տեսակին, մարդիկ կան, որ չգիտեն, մեղադրելու չի, բայց իշխանությունները ասենք չեն գնահատում ոնց որ կարգնա, որտեվ իրենք չեն կարող գնահատել Լիանիդին այնպես, ինչպես Լիանիդը կար, որտեվ տարբեր մարդիկ են, այսօրվա իշխանություններն ու Լիանիդը տարբեր մարդիկ են, իրենք չեն ընդունում հայրենասեր տեսակը, արդար տեսակը, որտեվ իրենք այդպես չեն էլ կարող ընդունել, իրենց նպատակը հարստանալն է, ազգին կեղեքել է, թալանելը, դրա համար։ Իսկ Լեոնիդի մարդ տեսակը պետք է այսօր պրոպագանդվի ապագա սերունդներին, որպեսզի նրանք ճիշտ դաստիարակություն ստանան, տեսնեն իրական հերոսն ով է ազատամարտիկը։ Իհարկե միանշանակ, միանշանակ ես
անձամբ իմ կողմից մեր տղաները, ովքեր ճանաչում են, ովքեր ճանաչում են, անգամ եթե մեր ջոկատի հետ, բանակի հետ կապ չեն ունեցել, բարեկամական կապեր չունենք, հա, ասենք եթե խոսակցությունը ալնի միտեղ, մեծ ակտական ակնհայտանքով են իրենք նշում Լեոնիդին, որ ասենք եթե դեռ լսելով եւ շատ ուրախ կլինեին, որ ծանոթ լինեին, ասենք շատ վատ են այդ վիճակը տանը, որ ծանոթ չեն եղել, ասենք երազենք ծանոթ լինենք Լեոնիդի հետ, էլի ինձ ասում են դու Երջանիկ մարդ ես, Լեոնիդի կողքին կռվել ես, Լեոնիդի հետ ինչ որ վերջ էլի իրել ճամփա է կանցե, իհարկե այսօր շատ ուրախ եմ, հպարտ եմ, գլուխս բարձր, ես երբևիցե ոչ մեկի զինվորը չեմ եղել իմ կյանքում, ես հայրենիքի զինվոր եմ, ես չեմ սիրել որևիցե մեկին ծառայել ընդհանրապես, բայց գլուխս բարձր ճակատից բաց կարող եմ ասել, Լեոնիդի զինվորն եմ եղել։ Իսկ դե բոլորս էլ գիտենք մենք պատերազմական իրավիճակում ենք ապրում, ամեն օր կարող է սկսվել պատերազմը, հավատում եք, որ էլի կծնվեն Լեոնիդներ։ Միանշանակ արդեն ծնվել են Լեոնիդներ, ունենք իմ թոռան անունն ենք դրել Լեոնիդ, եւ Լեոնիդներ ունենք, եւ աշխատում ենք իրենց վրա, որ կարդան, պատմությունն իմանան, ձգտեն նմանվեն Լեոնիդին, էլի հենց անունը հենց նա չեն կրում, ինձ թվում է, նաեւ աշխատանք ենք տանում այդ ուղղությամ, բնական է, երբ որ մարդիկ տենում են ինչ որ մարդու, ասենք մարդու, հայ մարդու մեծարում են շրջապատը, հասարակությունը, ասենք բնականաբար մարդիկ կան, որ ձգտում են նմանվել, միանշանակ։ Իսկ ճշնամին ինչպես է վերաբերվում Լեոնիդին, կա ինչ-որ պատմություններ։ Այդտենց չէի ասի, բայց ես գիտեմ, որ ասենք ընդհանրապես ճշնամին ճշնամի, բայց ասենք հզորներին հարգում են, բնականաբար իրենք էլ մարդ են, ճշնամին էլ է մարդ, իրենք էլ գիտեն, ասենք որպես հրամանատար իր ենթականների հանդեպ սրտացավ, լսել են, լսելով, տեսնելով այսօր հնարավորություն է տալիս տեխնիկական դարը, որ իմանան, միանշանակ ինձ թվում է հարգում են։ Եվ որն էր ֆենոմենը Լեոնիդի։ Այդ մեկը չեմ կարող ասել, երևի Աստված ստեղծել էր հենց այս ժամանակահատվածի համար Լեոնիդին, որպես նա գիտենք բոլորս գիտնական է եղել, բայց ասենք ընդհանրապես այս պատերազմական ժամանակ իր մասնակցությունը պետք էր այս պատերազմին, որպեսզի հաղթենք։ Երևի դա է եղել։ Շնորհակալություն պարոն Ավետիսյան հաճելի զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Հաջողություն, այսօր այսքանը կհանդիպենք։